արքային, որ մեզ գնեց այս աշխարից։ Դտարով Դավիթն է թագավոր, դտարով Դանիելն է աղոթող, դյով դուրն է մեր փրկության դեպի երկինք տանող ճամփան։ Ին երկինքն է մեր սուրբ հոր, Եհովան ամենազոր, Ե երկը մեր երկնային, Երուսաղեմը վերին։ Ս զինվորն եմ Տեր Հիսուսի, զգեստ ունեմ զարմանալի, զենքեր ունեմ մեծ ու հզոր, Աստծո խոսքով եմ զորավոր։ Էյով Աստվածն է մեր բարի, որ էր եւ է եւ կլինի, Էմանուելն է սիրելի, էությունը մեր բոլորի։ Ը ընտրյալ ենք մենք այսօր, ընտիր հոտն ենք մեր սուրբ հոր, ընդունել ենք Տեր Հիսուսին, ընմիշտ կապրենք մենք միասին։ Թ թույլ տվեք, թող որ գործի թագավորը մեր բոլորի, թող մեր սրտերը թլպատի, թող մեր կյանքում թագավորի։ Ժն ժողովողն է սուրբ գրքի, ժամանակն է մեր բոլորի, ամեն բան իր ժամը ունի, ժողովողը դա լավ գիտի։ Իտարով Իսահակն է, նա որդին է խոստումի, իով նաև Իսմայելն է, որ տան մեջ բաժին չունի։ Լ լույս է տալիս լուսինը վերից, նա լուսատուն է դեռ չորրորդ օրից։ Լ լույս է տալիս Աստված մեզ վերից, լույսով է լցնում մեր սիրտը նորից։ Խն խաղաղ է ու խոնար, խնդության մի ողջ աշխար, խորագետ է իմաստուն, խրատում է խենթ մարդուն։ Ծածկված մնալ չենք կարող Աստծուց, ծածուկ տեղում էլ նա մեզ կգտնի, իր որդու առջև ծունկի կբերի, ծնկների վրա մեզ կխրատի։ Կ կյանքի աղբյուր, նաև կենաց ջուր, մեզ կյանք պարգևող Աստծո խոսք մաքուր։ Հտարով մենք հավատք ունենք, Հիսուս ունենք սուրբ փրկիչ, մեծ հավատքով սպասում ենք հարսանիքին գառնուկի։ Ձն ձայնն է մեր փոքրիկ սրտի, որ զուլվել է մեր աղոթքին, ձերք ձերքի տանք միասին բարձրաձայն գովենք փրկչին։ Ղտարով Ղուկասն է ավետարանիչ, Ղազարոսն է, որ իվեր ելավ գերեզմանից, Ղյով Ղովտն է, որ փախչում է Սոդոմից, աղջիկներին տանում է իր հետևից։ Ճ ճանապարհ ճշմարտության, ճամփան է մեր փրկության, Աստծո խոսքն է ճշմարիտ, ճրագ է մեր ոտքերին։ Մեսիան եկավ այս աշխարհ, արյուն թափեց քավչարար, մաքրեց մեղքեր սանհամար, մեղքից ազատ եմ արդար։ Ին յուղն է լապտերների, հինգ իմաստուն կույսերի, ին յուղն է ամանների, լույսը միշտ վառ կպահի։ Նտարով Նոյն է նահապետ, մեծ տապանի նավապետ, Նյով նամակն առաջին, Նոյին տվեց աղավնին։ Շյով շնորն է երկնային, շինություն մեր անձերին, Շ շարունակ օրհնություն, շքեղ կյանք հավերժություն։ Շատ-շատ են կանչվածները, բայց քիչ են փրկվածները, շտապենք ետ չմնանք, շուտ Հիսուսի մոտ գնանք։ Ողորմություն տվողը ողորմություն է գտնում, իսկ ողորմած մեր Տերը ողորմածին է սիրում։ Չեմ մոռանա, չեմ ալարի, չեմ թուլանա, չեմ դադարի, չտառնել ես կսովորեմ, որ էլ չարություն չանեմ։ Պյով պալատն է երկնային, պատրաստ տունն է մեր վերին, պաշտամունքն է մեր փրկչի, պատրաստվենք հարսանիքի։ Ջ ջանասեր պիտի լինեմ, Աստծո խոսքով պիտի ջրվեմ, այդ ջրից ես սնունդ կառնեմ ու տիրոջս կծառայեմ։ Ռ տարով Ռախաբն է, ընդունում է լրտեսներին, Ռյով նաև Ռեբեկան է, ջուր է տալիս ուխտերին։ Ս սեր ունենք մեր սրտերում, սիրո մեջ ենք մենք մեծանում, սուրբ հոգուց ենք դասեր առնում, սուրբ կյանքով ենք այսօր ապրում։ Վ վկան ենք Տեր Հիսուսի, վկայում ենք մենք բոլորին, չենք վարանում ոչ մի վարկյան, մարդկանց կանչում ենք փրկության։ Տյով Տատն է իմ սիրելի, ինձ տանում է պաշտամունքի, որ ես տիրոջ խոսքով աճեմ, Տիմոթեոսի պես գործեմ։ Ցն ցորենն է մեր հացի, սերն է նա սերնացանի, ցորենը պետք է մեռնի, որ առատ պտուղ բերի։ Ուն էլ տառն է ուրախության, նաև տառն է ունայնության, ուրախ լինենք մենք Հիսուսով, ոչ թե ունայն այս աշխարով։ Փն էլ տառն է փառքի, փառավոր ու սուրբ կյանքի, փառք ու պատիվ գոհություն, տանք մեր փրկչին սիրելի։ Քն էլ տառն է քար սրտերի, որ քարացել են ավելի, բայց մեր Տերը պիտի փշրի, քարի տեղը նոր սիրտ դնի։ Եվ ահա եկավ և տարի հերթը, շուտով կավարտվի այս հոծ շքերթը, եվս երկու տար մենք կսովորենք, և Աստծո խոսքը կարդալ կսկսենք։ Օ, Օսաննա օրհնյալ փրկչին, օրհնություններ մեծ արարչին,
Օրհնյալ է Տերը երկնային, գովաբանենք օձյալ փրկչին։ Վերջապես մենք հասանք վերջին, Այբուբենի վերջին տարին։ Ֆտարնել մենք սովորեցինք, Այբուբենը ավարտեցինք։